Հայաստանում ծմահ դատապարտյալների գործերը չեն վերանայվում, իսկ վաղաժամկետ ազատման համար դիմաց դատապարտյալների դիմումները չեն բավարարվում։ Այս մասին մեզ հետ զրույցում ասաց իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը, նշելով, որ չեն գործում նաև 2015 թվականի օրենսդրական փոփոխությունները։ 11 թվականի երբ որ օրենքի քրեական օրենսդրական փոփոխություն եղավ եւ ավելացավ պատիժաչափը 15 տարուց միջև ծմահի արանքում 20-25 տարի։ Սա նոր Երևանի ցանկամանք էր եւ փաստորեն մեղմացուիչ կարող է լինել նախկին ծմահ դատապարտվածների նկատմամբ եւ կարող է վերանայվել գործերը, բայց ոչ։ Իրավապաշտպանը նշում է, որ եվրոպական չափանիշների համաձայն 100 000 բնակչություն ունեցողների թվի հաշվարկով Հայաստանը առաջին տեղում է։ Նրա խոսքով, եթե հաշվի չառնենք հարևան Ադրբեջանում առկա իրավիճակը, ապա Հայաստանը Եվրոպայի խորհրդի անդամ երկրներից միակն է, որտեղ այս հարցն անտեսված է։ Ծմահ դատապարտվածների մեջ, որ մեծ խումբ են կազմում անչա բանը 18 տարին նոր լրացած անձինք, որոնցից շատերը բանակում անցակործությունների համար են դատապարտված, դեռ մի կողմ եմ թողնում, թե ինչքանում են անաչառ այդ դատավարությունները, որովհետև բավական մեծ փեճ կա մի քանի դեպքերի հետ կապված, թե արդյոք իրենք են այդ անցակործությունը գործել, թե ոչ, սա մեկ, եթե բայց ընդունենք, որ նույնիսկ իրականում իրենք են գործել այդ անցակործությունները, ապա դրանք իհարկե ես չեմ ուզում նրանց արդարացնել, բայց դրա պատճառներից մեկն էլ բանակում տիրող բարքերն են։ Նա նշում է նաև տարիքի կարևորությունը, օրինակ Եվրոպայի մի շարք երկրներում անչափահաս են համարվում մինչև 21 տարեկան անձինք, և ծմահ ազատազրկման կարող են դատապարտվել 21 տարեկանը լրանալու դեպքում։ Քրեական օրենսգրքում նախնական տարբերակով նախատեսված էր ծմահ ազատազրկումը ցենզը բարձրացնել մինչև 21 տարի։ Հիմա նորից քաղաքական որոշում եղել, որ փոխել են էլի բերել, իջեցրել են 18 տարի։